Սիրելի մալացյացիներ ջան։ Ժողովուրդ ջան, խոսքս ուզում եմ սկսել մի դատավորի մասին պատմությունից, որը նման է մի քիչ անեկդոտի, բայց պատմությունն է, որը իրականությունն է։ Փողոցով քայլում է այս դատավորը, տարբեր մարդկանց տեսնում է, ու ամեն անգամ դեմքին տխրություն է գալի։ Մեկը մոտենում է, ասում է, բա պարոն ես ինչան, ինչի ես էլի տխրե, ասում է ասեն, այսքան մարդ եմ տենում ու ասում եմ, բայց իրանց չեմ կալանավորը։ Հիմա նույն է այս օրվա իշխանությունն է, ժողովուրդ ջան, վերջին 8 տարին ինչն է, չէ, ում տենում ասում ախր կալանավոր էի, ախր ատելություն տարածեի, բայց ժողովուրդ ջան, ինչ ենք մենք ասում։ Մենք ասում ենք, որ այդ ժամանակները թողում ենք անցյալում, քաղաքական հետապնդումները թողում ենք անցյալում ու ասում ենք, որ փոփոխությունները գալիս են։ Այո։ Ժողովուրդ ջան, մենք այսօր մեր երիտասարդներին շնորհավորում ենք, բայց միաժամանակ մեզանից յուրաքանչյուրը ներքին տագնապի զգացում ունի։ Տագնապի զգացում ունի մեր երկրի, մեր պետականության, մեր ինքնիշխանության, մեր պատվի, մեր թասիբի համար, որովհետև մենք տեսնում ենք, որ այս իշխանությունները 5 տարի առաջ ինչ խոստացել են, խաբել են։ 5 տարի առաջ ասում էին, որ Արցախի հարցը կարգավորելու են։ Այսօր Արցախը հայաթափված է։ Արցախում մեկ հայ չի մնացել։ Հիմա մենք տեսնում ենք այդ նույն տագնապը, որ Հայաստան կարող է բերեն դրանց լցնեն։ Դրա համար ինչ ենք ասում։ Հունիսի 7-ին գնացեք ընտրության, որ դրանք չգան։ Գնացեք ընտրության, որ փոփոխությունները գան։ Այո։ Ժողովուրդ ջան, մենք նաև ինչ ենք ասում։ Ասում ենք այս մարդիկ այսքան օր քարոզարշավ են անում, բայց բովանդակություն չկա, ծրագիր չկա, ինչի ծրագիր չեն ներկայացնում, որովհետև իրենք ծրագիր անող չեն, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք մենք ունենք կոնկրետ քայլեր, 300,000 աշխատատեղի ստեղծում, որը երաշխավորել է Սամվել Կարապետյանը, մենք ասում ենք, որ փոքր ու միջին բիզնեսը պետք է շնչի, դրա համար ասում ենք 0 հարկ փոքր միջին բիզնեսին ու այդ բոլոր ռեֆորմները մենք ասում ենք, որ երաշխավորում է Սամվել Կարապետյանը։ Մենք ասում ենք, որ Հայաստանը պետք է լինի ոչ թե միայն ուժեղ, այլ բարեկեցիկ երկիր։ Ժողովուրդ ջան, մենք տեսել ենք վերջին տարիներին, որ իրականում փոփոխություններ բերելու համար պետք է լինի դրա երաշխավորը։ Մենք մեր պատմության մեջ Սամվել Կարապետյանի պես շատ մարդ չենք ունեցել։ Ունենց է ստացվել, որ այսօր ինքը որոշել է այդ պատասխանատվությունը ստանձնի մեր երկրում փոփոխությունների պատասխանատվությունը։ Դրա համար ասում ենք Սամվել վարչապետ։ Սամվել վարչապետ։ Ժողովուրդ ջան, ուզում եմ նաև ձեզ հավաստիացնել, որ մենք պատասխանատվությունը գիտակցում ենք, մենք ստանձնած պարտականությունը գիտակցում ենք ու այդ հավատը փոխանցում ենք ձեզ, բայց կրկին մեկ շատ կարևոր խնդրանքով, որ հունիսի 7-ին պետք է գնալ ընտրությունների, պետք է կատարել այդ պարտականությունը, պետք է ասել այո փոփոխությանը, դրա համար ասում ենք փոփոխությունների համար, ձեր ցավը տանեմ, ապրեք ժողովուրդ ջան, Աստված պահապան։